main kasselenk das 9-ին եւ ընդհանրեն 10 դաս ունենք։ Ես նույնիսկ մի փոքր տխրում եմ, քանի որ դες այդ այնքան հաճելի է։ Այս դասի վերնագիրն է։ Ես ուզում եմ ասել, որ այս դասի բովանդակությունը շատ կարևոր է։ Շատերն են ասել ինձ, երբ կարոզել եմ այս մասին կամ երբ իրենք են կարդացել այս մասին իմ գրքում, այս թեման իրականում հպվեց ինձ։ Այս դասի վերնագիրն է՝ Ջուր հանեք ջրորներից։ Բացենք Հովանեսի 7-րդ գլուխը։ Հիսուսն ասում է, եթե ինչ-որ մեկը ծարավ է եւ հավատացեք ինձ, եթե դու կանապատում եք, դու ծարավ եք։ Թող գա ինձ մոտ եւ խմի։ Նա ով հավատում է, է, է ինձ, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, նրա սրտից կհոսեն կենթանի ջրերի գետեր, բայց նա ասաց սա հոգու մասին, որ իրեն հավատացողները ստանալու են։ Անապատը ճորության երկիր է։ Այս վայրում մենք չենք վերապրում Աստծո հոգու հոգու անձրևը։ Հիշում եք Խնդրեք ինձ ниц անձրև վերջին անձրևի ժամանակ եւ որ աստված սпасում է երկրի պատվական պատղին նման հողագործի որը սпасում է առաջին եւ վերջին անձրևին։ Սանձրևների ժամանակ չէ, այս ընթացքում մենք պետք է ջուր հանենք ջրհորներից։ Այսպիսով նրանք սրտից կընթանի ջրերի գետեր կբխեն։ Ոշադրություն դարձրեք, որ նախոսում է շատ գետերի մասին։ Ինչու՞ նախոսում է հոգու մասին, այնպես չէ։ Եսայ 11:2-ում Եսային խոսում է աստուհոգու մասին, որ Հիսուսի վրա էր լինելու։ Եվ նա կոչվում է խորրդի հոգի, իմաստության հոգի, հանճարի հոգի, զորության հոգի, գիտության հոգի։ Ճիշտ է։ Դուք թույլ տվեք ցույց տալ մի քանի հատված առակաց գրքից։ Սա իսկապես հետաքրքիր է, եկեք արթանք։ Իմաստունը հոսում է իմաստունից, բխող աղբյուրիպես։ Ահա եւս մեկ խոսք։ Կենած աղբյուր է խոհեմությունը։ Խոսքն այստեղ ջրհորների եւ աղբյուրների մասին է։ Դուք տեսնում եք, ահա եւս մեկ խոսք։ Խորը ջրեր են մարտու սրտի խորուրդը, բայց խելոք մարդը այն կհանի։ Ինչով են հանում այն։ Պատասխանը կրկին առակաց գրքում է՝ Բերանով։ Բոլորը տասեք, կյանքի աղբյուր է արթարի Բերանը։ Ջրհորը վերևում է, իսկ ջուրը բարձրանում է ներքևից, ճիշտ է։ Դու հասկանում ես սա, ես կպատմեմ մի դերբ իմ երկրորդ անապատային փորձառությունից, երբ երիտասարդական ծառայության հովիվ էի։ Մենք նոր էինք սկսել այդ ծառայությունը, բայց ես դեռ չորություն էի զգում։ Հիշում եմ, որ մեր տնից ոչ շատ հեռու մի վայր կար, որը կոչվում էր Վեկիվա Ազգային այգի։ Ես վերցրի վրան պայուսակ, քանի որ այնտեղ անկարելի էր գնալ մեքենայով, անրաժեշտ էր ոդկով գնալ այդ ճամբարအတեղին։ Ես հասա այնտեղ եւ աղոթեցի ամբողջ օրը եւ ամբողջ գիշեր։ Հաջորդ առավոտյան կրկին աղոթում էի։ Ես խիստ հուսալքված էի, քանի որ աղոթում եւ աղոթում էի, աղոթում եւ աղոթում էի։ Եվ ինձ մոտ մտքերի տեղատարապս սկսվեց։ Ինչու այստեղ եկար, ինչու չմնացիր տանը, ի՞նչ ես անում այստեղ այս անտառում։ Պարզապես տուն գնա։ Դու Դու արդեն 24 ժամ ծոմ ես պահել։ Ամեն ինչ լավ է։ Բայց ինչ որ բան ի մերսում եւ դուք պետք է զգայուն լինեք նման դեպքերում ասում էր ոչ եւ հիշում եմ ես скսեցի յետ ու առաջ քայելել մի ара հետով եւ ասել Աստված ես լսելու եմ քեզնից քանի որ դու ասացիր որ եթե մոտենամ քեզ դու կմոտենաս ինձ եւ ես ասացի իմ մերսում գտնվող ջրոր բխիր բխիր եւ կասդուրիր ինձ բխիր Հանկարծ ես վերապրեցի այն, ինչին Սուրբոքին առաջնորդում էր ինձ։ Աինպես էր ասած ներսիցս կյանք էր բարձրանում։ Դա դժվար է նկարագրել։ Մի քանի ռոպե անց ես գրեթե վազում եի այդ արահետով։ Իմ Աստված ես այնքան եմ սիրում քեզ։ Եվ դա պարզապես աղօթքի հրաշալի ժամանակ էր։ Որոշ ժամանակ անց Կարթացի թե ինչ ասացին Իսրայելի զավակները Թվոց 21:17-ում։ Բախիր ով ջրհոր Բոլորդ երկեք։ Ես հասկացա, որ Աստված առաջնորդեց ինձ, որ նույն կերպով վարվեմ։ Գիտեք, ես պետք է փորեի, փորեի եւ փորեի, որเปզի հասնեի այդ ջրհորին։ Դուք հասկանում եք, այս փորձառության օրինակը կարելի է տեսնել Սահակի Աբราհամի වորթու կյանքում, Կարդանց ծննդոց 26-ը։ Սաստիկ սով եղավ երկրում։ Մտածեք սովի մասին, անձրևներ չկան, մենք անապատում ենք, լավ։ Տերը հայտնեց Սահակին եւ ասաց. «Mi գնա Եգիպտոս, այլ արա այն, ինչ կասեմ քեզ»։

Եվ դուք مخիտարություն եք սпасում Եգիպտոսից։ Դուք հասկանում եք, թե ինչ նկատի ունեմ, բայց դրա ժամանակը չէ։ Եթե 5 ժամ սպորտային հաղորդումներ դիտեք, դրանից հետո դուք նույնքան դատարկ եք լինելու, որքան ոչ այդ։ Ժամանակը չէ մեկ ժամվա մեջ 4 անգամ բացել Սառնարանը, քանի որ նույն օտելիքը որն այնտեղ էր երրորդ անգամ, այնտեղ է լինելու նաև չորրորդ անգամ։ Այս պահերի մեջ սկսում ենք հուսահատորեն փնտրել այս աշխարհի առաչարքները, փորելու փոխարեն, բայց Աստված ասաց. ես կօգնեմ քեզ։ Արցյոք դա ինքնաբերաբար տեղی ունեցա, ոչ, ինչու? Փղշտացիները այս աշխարը խցանել էր բոլոր ջրորները։ Գիտեք թե ինչ պետք է անենի Սահակը, նա պետք է կրկին փորեր այն ջրորները, որոնք այս աշխարը խցանել էր։ Մենք ապրում ենք այս աշխարում եւ երբեմն շփհապասանտ շատ են ընդգրկվում փղշտացիների գործերի մեջ եւ հանկարծ չորություն ենք զգում։ Ինչ է կատարվել։ Միգուցե մեր ջրորները մի փոքր խցանվել են։ Մենք պետք է բացենք դրանք, բխիր ջրոր, բխիր իմ անձի մեջ։ Գազդուրին ինձ լավ դուք հասկանում եք այս պիսով Իսահակն ամբերի երկրում էր Աստված ասաց մի գնա Եգիպտոս եւ ես կորթնեմ քեզ տեսեք թե ինչ կատարվեց երբ Իսահակը ցանեց այն երկրում որտեղ սովեր այդ տարին նահնձեց հարյուրապատիկ ավելի քան ցանել էր որովհետեւ terrorն էց նրան ինչ տեղի ունեցավ նա բացեց ջրհորները եւ կարողացավ սա բնական օրինակ է նա կարողացավ вороոկել իր ցանկերային ջրով որը վերցրել էր իր բացած ջրհորներից որոնք բղշտացիները փակել էին եւ նա դարձավ ավելի օրտնված քան որ եգիպտոս գնալ անչափ կարեւոր է որ հասկանանք սա ես բազմիցս մեծ հույս կեմ տեսել ջրհորներից ջուր հանելու արդյունքում երբ գրեթե պատրաստեի հանձնել այնինչ հիմա կասեմ դժվար է նկարագրել բայց ես գիտեմ որ դու կհասկանաք սա պատահել է որ լինեք ձեր աղօթքի սենյակում եւ մտածեք լավ Ես աղոթեցի 30 րոպե, բավական է։ Բայց ձեր հոգու խորքից Աստված ասում է՝ շարունակիր, շարունակիր։ Նա փորձում է ինչ-որ բան ծացել։ Նա փորձում է ուղարկել իր հոգու ավելի մեծ հոսք ձեր կյանքի մեջ։ Անչափ կարևոր է որ ուղենք մեր հայացքը մեր արչեւ դրված ուրախությանը։ Հիսուսի մասին գրված է, որ նա չարչարանք կրեց իր արչեւ դրված ուրախության համար։ Ուրախությունը ուժ է տալիս մեզ, եւ ես այն գրում եմ. դուք ուրախությամբ ջուր կքաշեք փրկության աղբյուրներից։ Ինչու՞ Ինչու է պետք ուրախություն այդ ջրորներից ջուր հանելու համար։ Քանի որ ጢրոջ ուրախությունը մեր զորությունն է։ Կարող եմ անգecs լինել ձեզ հետ, երբ երիտասարդ քրիստոնյա էի կարդում եմ Նեեմիայի 8:10-ը. ጢրոջ ուրախությունն իմ զորությունն է, և չէի հասկանում ինչpes է որ ጢրոջ ուրախությունը իմ զորությունն է։ Հանկարծ մտածեցի մի արտահայտության վերաբերյալ, որը տարածված էր երբ ես երիտասարդ քրիստոնյա էի. ուրախություն կերակուր պատրաստելիս։ Դուք երբևէ լսել եք, այո Դերիլը եւ ես իհարկե։ Այսօր դուք օգտագործում եք նման արտահայտություններ։ Չգիտեմ, դուք այդպես խոսում եք հիմա, բայց մենք խոսում ենք։ Ես հաճախ եի լսում այդ արտահայտությունը եւ մեկ անգամ մտածեցի, պատրաստելու մեջ ուրախություն չկա։ Նույն կերպով այստեղ գրված է ոչ թե Աստծո ուրախության մասին, այլ իմ ուրախության, որը ես տանում եմ շփվելով նրա ուրախությա� հետ դա իմ զորությունը միթե տարօրինակ չէ որ ես սկսեցի մտածել թե ինչպես է որ աստծո ուրախություն իմ զորությունն է սկզբունքի հասկանում այդ խոսքը բայց հետո այն լիովին པարզ դարձավ ինձ համար եւ այդ ուրախությունը գալիս է երբ մենք հառում ենք մեր հայացքը մեր արչեւ դրված մrcանակին Հիսուսին Դուք կամ ձեր ցանոթները գիտեք այլեզու բացի անգլերենից ցանկանում եք ավելի շատ ոգեշնչված ուսումնքներ Ջոն և Լիզաբի վերներից այցելեք cloudlibrary.org դիտեք տեսանյութեր եւ ներբերնեք բազմաթիվ նյութեր անվճար Ընտրեք ձեր լեզուն Ընտրեք ձեր նյութը ընթացակցանքից էլեկտրոնային գրքեր վիդեո ուղերձներ Audio գրքեր եւ ուսումնունքներ, հերուստահավորություններ, Աստծո շնչեր եւ ապելին, իմացեք ապելին, աիցելեք Cloud Library կետորք։ Մեր warzk-ը կատարված խոստումներն են, բայց իրական warzk-ը Հիսուսն է։ Այժմ պատմելու եմ մեկ այլ դեպք, որը տեղի ունեցավ, չգիտեմ, այդ ժամանակ դու ծնված էիր։ Миգուցե դեռ նորացին է իր, բայց մենք արդեն ճանապարհորդում էինք։ Ամեն ինչ այնքան էլ լավ չէր։ Ես աիցելում եի 80-90 անtham ունեցող փոքր եկեղեցիներ, վաղ 90-ականներն էին, եւ մեր կյանքը նման էր պայքարի։ Ամեն ինչ պայքար էր։ Մենք պետք է հավատանք Աստծուն ամեն ինչի համար։ Առաջին տարում մեր ծառայության եկամուտը 40000 դոլար էր, եւ ես պետք է աշխատаվարձ վճարեի ինձ, կարավարեի ծառայությունը, օկտանեի երկու երեխաների մասին եւ այլն։ Ամեն ինչ պայքար էր։ Եվ հիշում եմ մեկ օր հոգնածություն էի զգում, իսկ Լիզա մայրային խանութ էր գնացել։ Այդ ժամանակ մենք շատ մակարոն եղեն եւ տունաձուկ կուտու. էին կուտում։ Նա մայրային խանութում էր եւ հիշում եմ, որ ես ցանրություն էի զգում, ես պարզապես ցանրություն էի զգում։ Ես զգացի, որ Սուրբոքին ասացին ներսից փարաբաունցյան երաժշտություն միացրու։ Ես բարձրացա երկրորդ հարկ, մենք փոքր տուն ունենք եւ մեր նվագարկիչը սենյակներից մեկում էր։ Վերցրի մի լսա ժապավեն, քանի որ այդ ժամանակ դերս գավառակներ չկային։ Ва 90-ականներն էին եւ հիշում եմ, դա փարաբանցյան հավաքածու էր։ Ես զայնակցում էի այդ փարաբանցին եւ փորձում էի ապարել եւ տվում էր։ Ես ապարում էի հեղուկ արճճի մեջ։ Ես պետք է լարեի վերջին ուժերս աստուն փարաբանելու համար։ Հիշում եմ, դա 12-14 ռոպե անոց լսա ժապավեն էր, որի վրա 5 փարաբանցյան երկ կար։ Եվ երբ այն ավարտվեց, Սուրբոքին ասաց. «Եդ պտտիր եւ գրկի միածրու»։ Ես սեղմեցի իդ թտելու կոճակը եւ կրկի միացրի այդ լսա ժապավենը սկզբից։ Առաջին երկը, երկրորդ անգամ։ Չգիտեմ թե ինչպես նկարագրեմ դա, բայց միակ ընթարթ տեսա Հիսուսին իմ հոգում։ Ես խենթացա։ Արդեն ես սկսեցի վազել մեր տնով վեր ու վար ցատկելով։ Ես այնքան ուժուն էի։ Տերքիջ առաջ երբ փորձում էի ապարել ինչ թվում էր որ ապարում է հեղուկ արջջի մեջ ես գոչում էի Հիսուս դու զարմանալի ես գիտեք ես սկսեցի վազել տանը ոչ ոք չկար ես մտածում էի որքան լավ է որ դա տեղի ունեցավ ցերեկը եթե ոչ հարևանները կը լսեին ինձ այնը այնքան բարձր էի գոչում դա տևեց մոտավորապես 20-30 րոպե երբ ավարտվեց ամեն ինչ իմ շուրջը հրաշալի էր կինը ցնուն եկավ սնդով լիտոպրակով նա ասաց ինչ է կատարվել այստեղ երբես տանը չէի ամեն ինչ այլ է ես պատմեցի լիզային կատարվածը աստվածը շնչուն գրված է որ նա փարաբանության հանդերց է տալիս մեզ գրված չէ որ նա երկրպագության հանդերց է տալիս մեզ ես եղել եմ եկեղեցիներում որոնք սկսում էին երկրպագության երկով բայց դահլիճուն ծանրության մտնողորդ կար եւ մտածում եի ծանրությունը չի հերանա երկրպագությամբ այլ փարաբանությամբ քանի որ այն ուղում է myer հայացքն աստծուն եւ այն ամենին ինչ նա արել է ես համար Փարաբանությունը հրճակում է։ Ինքն կարևոր է հասկանալ։ Մենք ուրախությամբ ենք ջուրքաշում ֆրկության ջերհորներից։ Այս դասի վերջին մի քանի րոպեներին ուզում եմ պատմել մի ժամանակը հատվածի մասին իմ երկրորդ անապատի ընթացքում, երբ ես երիտասարդականի հովիվ եի։ Հիշում եմ։ Հիշում եք, որ պատում էին մշտական ցավի մասին։ Ես կրկին անցնում էի դրանով։ Դա անմիջապես այն բանից առաջ էր երբ մեր հովիվը օրբնեց մեզ եւ մենք սկսեցինք մեր ճարայությունը Աստված ցույց էր տվել ինձ 1 տարի կամ 18 ամիս առաջ ես ուղարկելու եմ քեզ ամբողջ Ամերիկայով եւ ես հիշում եմ հիշում եք ծածրխոտը հողը եւ բարձր խոտը ես ապրում եի մշտական ցավի մեջ այդ 18 ամսվա ընթացքում հիշում եմ որ աղութում էի ավելի շատ քան նախկինում Եվ հիշում եմ, որ երբեմն չգիտես ինչու հերիտասարդական ծառայությունները միշտ 5-7-ի երեքոյան էին, եւ ես երկուսից 4 ժամ աղոթում էի այդ ծառայությունների համար, եւ գիտեք թե ինչ էր կատարվում։ Գուսահատորեն փորձում էի մտցնել աստծո ներկայությամբ իմ ճորության պատճառով։ Շատ անգամ ես գոչում էի իմ աղոթքի սենյակում։ Աստված խնդրում եմ ուղարկիր մեկ այլ մարդու, ես չեմ կարող քարոզել։ Ես չունեմ ոչինչ նրանց տալու համար։ Երբ մտնում էին հավաքույթի վայրը, Աստծո ոգին իջնում էր ինձ վրա ծածկոցիպես, եւ ես քարոզում էի խելագարիպես։ Իրականում մեր հավաքույթներին բъркваում էին կախարդներ, ավազակա խմբերի անդամներ։ Այսօր նրանցից շատերը դեռ ծառայության մեջ են։ Այդ պահին ինձ թվում էր, թե կարող էի հաղթել ամեն ինչ։ Ինչու, քանի որ Աստված թույլ չէր տա, որ նրանք անցնեին իմանապատով, եւ օծությունը գալիս էր ինձ վրա ծածկոցիպես։ Եվ ասում եմ ձեզ, սա ճշմարտություն է։ Ես մեքենայով տուն եի վերադառնում հինգշաբթի օրվա երիտասարդական ծառայությունից հետո եւ ճանապարի կեսին այդ ծածկոցը վերծվում էր վրայիցս եւ ես ապրում եմ մշտական ցավով եւս 7 օր։ Երբ այդ 18 ամիսը մոտենում էր ավարտին իրավիճակը իսկապես սանրացավ։ Հիշեք, մեծագույն հարցակումը ձեր դեմ գալիս է անմիջապես ձեր հունցքից առաջ։ Միշտ հիշեք սա, գրի առեք սա։ Մեծագույն հարցակումը ձեր հունցքի դեմ, որը ձեր խոստումների իրականացումն է, միշտ գալիս է անմիջապես հունցքից առաջ։ Նայեք Դավթի Սาวուղը խորը քնած էր նա գնաց այնտեղ Աբեսայի հետ եւ Աբեսան ասաց թույլ դուրս սpanել նրան իսկ Դավիթը պատասխանեց ոչ ոչ դա մեծագույն հարցակումներ Դավթի կյանքում իր առաջնորդին սpanելու հնարավորությունը եւ նա հաղթարեց այն բայց հիշում եմ ես այնտեղ քորություն եւ ցավ էի զգում եւ մի երեկո հիշում եք որ Պողոսն ասում է Թիմոթեոսին բարի պատերազմ վարիր կոմարքարեություներով կամ այն խոստումներով, որոնք Աստված տվել է քեզ։ Թույլ տվեք ասել, որ երբ անապատում եք, դուք պետք է մշտապես կարթակ եւ խոսեք այս խոստումները։ Լավ։ Ես անում եի դա այդ 18 ամսվա ընթացքում։ Աստված իմ ժամանակը քո зерքերի մեջ է։ Գիտեք, այդ բարերով մի երկա եւ ես սիրում եմ այն։ Ես ասում եի, Աստված դու գիտես ժամանակները։ Ես ասում եի, դու ես տվել ինձ այդ խոստումը։ Ես գիտեմ, որ կկատարես այն։ Ես հավատում եմ քեզ, Տեր։ Դուք հասկանում եք, թե ինչ էի ես անում այնպես չէ։ Իրավիճակն այնքան ծանրացած էր, որ իմ խոստումները եւ Աստծո խոսքը դավանելը այլևս չէին սնուցում ինձ։ Եվ հիշում եմ, որ այդ երեքը ես նստած էի նույն դիրքում, որում Ես ասացել եի երեսից зерքերի սափերով եւ ասում է Աստված Դու հավատարիմ ես։ Ես գիտեմ, որ դու հավատարիմ ես։ Աստված դու հավատարիմ ես, Աստված դու հավատարիմ ես։ Եվ երբ ասում է այդ խոսքերը, զգում էի, որ դրանք սնուցում էին իմ հոգին։ Ես մտածեցի, սամիակ բանն է, որ նոկնում է ինձ հիմա, պարզապես կկենտրոնանամ Աստծո բնավորության վրա։ Դու հավատարիմ ես, դու կկատարես, կկ դու կկատարես այն ամենը, ինչ ասացիր, դու հավատարիմ ես։ Եվ գիտեք, մեկ շաբաթ չեր անցել, եւ իմ հոգิวա ասաց, Ջոն դու շուրջի քարոզի չես դառնալու նա ասած դա ինձ որոշ ժամանակից ես մի խոսք գտա Դավիթը իրանապատի ամենածանր փուլում էր ուշադրություն դարձրեք նրա խոսքերին սաղմոս 37-ի 3 բնակվիր երկրում եւ սնվիր նրա հավատարմությամբ հավանաբար կգա այնպիսի ժամանակ երբ աստծո խոստումները չեն սնուցի ձեզ բայց դու կսնուցվեք հիշեցնելով ձեզ նրա բնավորության մասին ով ստեղծել եւ կանչել է ձեզ նա հավատարիմ է նա կկատարի կտեսնվենք հաջորդ դասին